Վերջի մի քանի օրերին մենք շատ մեծ անկում ունեցանք կրիպտո շուկայում։ Բիթքոինի կուրսն էլ 100 հազարից ընկավ, անգամ 80 հազար բայի տակ հասավ, հետո դրանից մի քանի ժամ հետո բարձրացավ։ Տենց մեծ աղմուկ ա, անկում ա շուկայում, բայց երկարաժամկետ տեսլական ունեցող խաղացողները իրանց ստավկեքը, պոզիցիաները մեծացնում են։ Չեխիայի կենտրոնական բանկը եղավ աշխարհի առաջին կենտրոնական բանկը, որը որ բիթքոին առավ։ 1 միլիոն դոլարի բիթքոին առավ ու այլ կրիպտոներ, բայց դրանցից ոնց որ մեծ մասը էս գումարի բիթքոին ա եղել։ Հարվարդը մի քանի օր առաջ իմանում ենք, որ իրա բիթքոինի ռեզերվները մոտ 3 անգամ մեծացրել է։ Սալվադորը հենց պետությունը 100 միլիոն դոլարի բիթքոին են գնել։ Դե այնտեղ պետական արժույթ է արդեն բիթքոինը, ամենա crypto friendly երկիրն է։ Օրը մի հատ բիթքոին արդեն մի քանի տարի շարունակ իրանք գնում էին, բայց տեսնելով այս մեծ կտրուկ անկումը, երկրի ղեկավարությունը որոշում է, որ միանգամից կարելի է մի հատ մեծ թոթոլ կտոր բիթքոինի առնել, 1000 հատից ավել բիթքոին են առել միաժամանակ։